Կախարդական թասը, հնդկական հեքիաթների մոտիվներով։ Մի հավատա գայլի ժպիտին։ Գայլը արագ հյուր էր գնում աղվեսի մոտ, երբ ճամփին հանդիպեց սոված վագրին։ Թաթը ճակատին դնելով ու խոնարհ գլուխ տալով գայլը հարցրեց. «Տեր իմ, ինչով կարող եմ քեզ ծառայել»։ Վագրը մռնչաց. «Ես սոված եմ, ով ինձ կկերակրի, նա կլինի իմ բարեկամը»։ Գայլը մտածեց. «Վատ չի լինի այսպիսի ընկեր ունենալը, սրա հետ չես կորչի, իսկ աղվեսի ընկերությունից օգուտ չկա»։ «Իմ բարի տեր, հենց այսօր առավոտյան ես մտածում էի, թե ինչպես հյուրասիրեմ ձեզ։ Կարծում եմ, դուք չեք հրաժարվի նախաճաշել չաղլիկ աղվեսով»։ Սովածը քարից փափուկ ինչ լինի կուտի, ցույց տուր տեսնեմ, որտեղ է ապրում քո չաղլիկ աղվեսը։ Նա ապրում է այն թզենու տակ իր բնում։ Շատ բարի, ուրախացավ վագրը և նետվեց դեպի աղվեսի բույնը, բայց անհաջողության մատնվեց։ Բնի մուտքն այնքան նեղ էր, որ անտառի տիրակալը գլուխն էլ չէր կարող մտցնել։ Այդ տեսնելով գայլը քիչ մտածեց ու վագրին ասաց. «Հենց հիմա ես դուրս կհանեմ աղվեսին և դուք կնախաճաշեք մաքուր օդում»։ Եվ գայլը մտավ աղվեսի բույնը։ «Բարև սիրելի աղվես», խոսեց նա քաղցրաձայն, «անցնում էի ձեր տան մոտով, որոշեցի տեսության գալ»։ «Շնորհակալ եմ, պարոն գայլ, որ մտաբերեցիք»։ «Սիրելի աղվես», շարունակեց գայլը, «աչքիս վատ եք երևում, չլինի հիվանդ եք»։ «Չէ, լավ եմ», պատասխանեց աղվեսը, իսկ մտքում ասաց. «Ինչ է պատահել գայլին, նա միշտ ոռնում է, ատամները կրճտացնում, իսկ այսօր սիրալիր է և ուշադիր»։ Գայլը չհանգստացավ, նա շատ էր ուզում լավություն անել վագրին։ «Դուք գիտեք, թանկագին աղվես, իմացեք, որ ես կարող եմ շատ լավ բուժել բոլոր հիվանդությունները։ Եթե չեք ցանկանում մեռնել, ձեզ հարկավոր է հենց հիմա դուրս գալ խեղդող բնից և շրջել մաքուր օդում»։ Այստեղ գայլը հիշեց վագրին ու քթի տակ ժպտաց. «Հիմա աղվեսը կընկնի նրա ճանկը և վագրը ինձ կդարձնի իր բարեկամը»։ Գայլի ժպիտը նկատելով աղվեսը զգուշացավ, նա երբեք չէր տեսել, որ գայլերը ժպտան։ Այնուամենայնիվ ասաց. «Չգիտեմ, թե ում լսեմ, ձեր կապիկը, որ ապրում է թզենու վրա, խորհուրդ է տալիս ինձ միշտ պառկել բնում և դուրս չգալ»։ «Կապիկը հիմարի մեկն է», ժանիքները ցույց տվեց գայլը, «սպասիր, թե կընկնի իմ ճանկը»։ «Ախ, ժանիքները ցույց մի տվեք, պարոն գայլ, ես սաստիկ վախենում եմ, երբ դուք ցույց եք տալիս ձեր ժանիքները»։ Ինչ եք ասում, սթափվեց գայլը և սկսեց ժպտալ. «Ես հենց այնպես»։ Եվ տեսնելով, որ աղվեսը դուրս չի գալիս բնից, ասաց. «Ես քեզ կապացուցեմ, որ կապիկը ոչինչ չի հասկանում։ Հենց նոր ինձ մոտ հյուր եկավ չինացի նշանավոր բժիշկը, որը քեզ տեսնել է ուզում, միայն թե նա շատ չաղ է և չի կարող մտնել քո բույնը։ Լավ կանես մի քիչ լայնացնես մուտքը»։ «Ես սիրով կընդունեմ այդպիսի պատվարժան հյուրին», համաձայնեց աղվեսը։ «Իրիկնապահին բնակարանիս մուտքը կլայնացնեմ։ Համեցեք ինձ մոտ, որտեղ հյուր, այնտեղ ուրախություն»։ «Ուրեմն մենք կգանք իրիկնապահին», ուրախացավ գայլը, «սպասիր մեզ, թանկագին աղվես»։
եւ գայլը գոհ սրտով գնաց վագրի մոտ։ Ամեն ինչ լավ է գնում, տերիմ, այդ հիմար աղվեսը ինքն է արագացնում իր կործանումը։ Իրիկնապահին դուք կարող եք գալ մտնել նրա բույնը եւ այնտեղ էլ նրա վերջը տալ։ Մենակ մնալով աղվեսը մտածեց. երբ գայլը բարի է ձևանում, հարկավոր է զգույշ լինել։ Եվ ժամանակ չկորցնելով բնի մուտքը լայնացրեց, իսկ մուտքի մոտ մի խորունկ փոսփորեց ու ցախով ծածկեց։ Հետո թաքնվեց թփերի մեջ ու սպասեց, որ տեսնի, թե ինչ է լինելու վերջը։ Արևամուտից առաջ աղվեսը տեսավ, որ վագրն ու գայլը գալիս են դեպի իր բույնը։ Տեսեք, տեսեք, հռհռաց գայլը, այդ տխմարը հավատացել է, որ ես բժիշկ եմ բերելու։ Ամբողջ օրը սոված թափառել եմ քեզ հետ, մռլտաց վագրը։ Տես, վերջդ վատ կլինի, եթե չկարողացա մտնել բույնը։ Ինչ եք ասում, աղվեսը այնպես է պատրաստել բույնը, որ նույնիսկ երկուսով էլ կարող ենք ներս մտնել։ Եվ գայլն ու վագրը միասին արագ մոտեցան թզենուն, բայց հենց որ հասան բնի մուտքին, երկուսն էլ թմփացին փոսի մեջ։ Անպետքի մեկը, մռնչաց վագրը, դու դիտմամբ ինձ բերիր գցեցիր ծուղակը։ Եվ թաթի մի հարվածով գայլին սպանեց։ Բարի ախորժակ, մնաք բարով, կանչեց աղվեսը եւ փախավ դաշտ։ Թաքնվելով խոտերի մեջ, աղվեսն ինքն իրեն ասաց. ով ապրել է ուզում, նա չպետք է հավատա գայլի շփիտին։